երեկոս Ելերուստադիտողներ, Armenia TV եթերը մխրճվում կրկին Զանգիր Ասեմը, եւ այսօր ես կրկին ունեմ մի հրաշալի հյուր, մի հրաշալի մարդ, ես կասեի, այստեղ այսօր մեր բոլորիս կողմից շատ սիրված ու շատ լավ ախպեր Գորա Հակոբյան։ Պրիվետ, պրիվետ, բարև։ Ոնց ես իմ ախպեր։ Լավ, դու ասա։ Լավ, ի՞նչ կա, չկա քո հեռախոսի մեջ։ Շատ ռեզգի ասցու։ Մի անգամից։ Ես եմ գալի։ Լավ, լավ, կփորձենք գտնել Գորջան։ Ես բացատրեմ մեր խաղի կանոնները։ Ընդամենը 5 հարց ունես դու։ Մեզ չի հետաքրքրում ընդհանրապես դու գիտես այդ հարցի պատասխանը, թե չէ, կարևորը իմանալն է մարդիկ, ում որ զանգելու են քո կոնտակտներից։ 5 հարց։ Ամեն հարցի համար 60 վայրկյան, ամեն սխալ պատասխանի պարագայում 10 վայրկյան։ Անհետանում է քո վայրկյաններից։ Ոնց որ ասում ա, ու ամենակարևորը, եթե 5 հարցին քո կոնտակտների մարդիկ պատասխանում են ճիշտ հաղթում ես դու, եթե չէ, հաղթում եմ ես։ Իսկ պարտվողը պատժվում ա, այսօրվա պատիժը մեր գործընկերոջ Սարդ խանութների ցանցի կողմից ա, իսկ պատժվողը ուզում ես հիմա իմանաս, որ մոտիվացիան բարձրանա, որովհետև ես շատ տրամադրված եմ հաղթելու։ Հələ հաղթողը վերցնում ա դիմացինի ձեռքը։ Ու Սարդ խանութի ներկեր օգնությամբ վրցինով ցենց մանիկյուրա տոպկում դիմացինի մատերին։ Okay, կարևորը ի՞նչ մանիկյուր, ի՞նչ ներկով անում, այսինքն դա էլ չանքում։ Չէ։ Չանքում։ Երբ է, աշա, մատը դի կտրես, ցենց բլի։ Բայց դա ամեն դեպքում։ Ահա, բայց շարունակությունը չասեցի։ Մի ձերքը, չէ՞։ Ու այդ պարտվողը, այսինքն նկարակցում Instagram ու գրում է երեխեք, ո՞նց ես ասում, թե չէ։ Okay. Մոտիվացիան բարձացել է արդեն։ Նորմալ, նորմալ, մնում է ասել։ Ես կարող եմ անցնի, բայց այդ կոմենտները ու այդ հայտարարությունը ոնց ասում եմ, մնում է մի ձեռքնա, չէ՞։ Մի ձեռք, հա։ Մենք էլ ուզում ենք ոնց ասում արդից օգտվենք ու այս հրաշալի պազորը կազմակերպելու համար շնորհակալություն հայտնենք մեր գործընկերոջը Սարդ խանութների ցանցին, որն արդեն 25 տարի սպառողին է ներկանում իր բարձրակարգ բրենդային ներկերով, պաստառներով ու ջերուցման համակարգերով։ Տեղեկացնեմ նաև, որ Սարդ խանութների ցանցում ներկերի համակարգչային գունավորման միջոցով կարող եք ստանալ ավելի քան 50,000 երանգ։ Սարդ խանութների ցանց նորաձևությունն ինտերիերում թելադրում ենք մենք։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Մինչև շարունակելը ես ուզում եմ քեզ նաև մի թեթև հովացնել։ Ես ուզում եմ, որպեսզի դու այս տոթ եղանակը, ոնց որ ասում ա, քո լարվածությունը կոտրես մեր գործընկերոջ Royal Armenia-ի Vuccino Cappuccino-ով, որովհետև ես քո հայացքից զգում եմ, որ դու շոկում ես։ Ես խնդրում եմ, որ դու սա ըմպես, այդտեղ դնես ընկո ստիլնի ակնոցների կողքը, որ ցենց հպարտ եկել դրել ես, որպեսզի մենք տեսնենք, որ դյանի դու ակնոց ունես։ Արդեն կարելի է սկսել, բայց հենց այդ ակնոց Երևա, սիրուներ, ցույց եմ ասում։ Ամենաթույն տեղը, որ կար ակնոց Երևա, էս է, ի՞նչ։ Շատ լավ։ Մենք սկսում ենք Գորի հեռախոսը տանջել։ Գոր ջան, առաջին հարցը, որին դու պետքա պատասխանես, ինչու՞ այսպես, ուրեմն, ավելի ճիշտ դու չէ։ Իմ կոնտակտներից մեկը։ Այո, Կարմիր ծաղիկ մգար ունի, Արտումը ինձի նվիրեցիր։ Կարմիր ծաղիկ մգար ունի, Արտումը ինձի նվիրեցիր։ Շարունակեք այս հրաշք երգի հաջորդ երկու տողը։ Ախպեր ջան, ես առաջարկում եմ քո հեռախոսսս կամած, կամած քայլերով բլոկը բաց վիճակում գա դեպի իմ ձեռքերը։ Ես կարամ եմ։ Ասում եմ, խնդալու բան չունես։ Զանգում ենք։ Մի անգամից։ Ես առաջարկում եմ զանգենք, օրինակ Armenin Vitsin։ Չէ, ինքը կապ չունի իբրև։ Հա՞։ Չէ, չէ, ինքը կապ չունի։ Կարո՞ղ ես անգենք Գարիկին տերորիստ։ Օբա գա։ Սեփանյանն է տերորիստը։ Դե լուրջը մստերի, ինչ անում։ Դե պրոստը տենց եմ գնել։ Ինչ էր անում, բայց։ Ուրիշ մոմենտով եմ եսի գրած ինչ ես ուզում։ Հասկացա։ Բանը, ես կար դու պետք է ասես։ Չէ, չէ, դու կարաս, եթե տարբերակ ունես, զանգենք։ Դուր ես հլը տենամ կոնսից ով կա իմ մոտ։ Կոնսից։ Կոնսի մտնում ես մայ կոնսի ինչ ինստիտուտ։ Չէ, սովորողների։ Ես հեսա գտնեմ մի րոպե, այն Կարմիր ծաղիկ մը գանի։ Զանգում ենք։ Մի հատ երիտասարդի, ով անունը Տիգրան։ Լավ, զանգենք։ Զանգում ենք Տիգրանին։ Տիգրանին ենք զանգում։
չկա, պատասխան։ Կանց վերցնի։ Բրավո։ Եթե հիմա Իվարյաններ չէ, չէ, ես ամենամեղ բանն էր, որ կարելի էր այս նախագծում։ Ինչ ենք անում։ Տարիս ես հեռախոսդ ինձ, տարբերակ 1 ես նայում եմ, ու տարբերակ 2 տարիս ես հեռախոսը ինձ։ Նույնն էր։ Զանգում են քեզ, Տիկոնա զանգում։ Դուր ախպեր այ։ 60 վարկյան։ Գնաց։ Տիկ ջան, պրիվետ։ Բարև։ Ժամանակը շատ չի, մի հատ հաղորդման հյուր եմ, քանի որ դու կոնսես սովորում, մի հատ սենց հարց ենից տալի, մի հատ փորձի պատասխանես։ Կարմիր ծաղիկ մը Գարունը, Գարունի, Արտումը ինձ նվիրեցիր, հիշում ես այդ երգը։ Կարմիր ծաղիկ մը Գարունի։ Ահա։ Կարմիր ծաղիկ մը Գարունի, Արտումը ինձ նվիրեցիր, դրանից հետո ի՞նչ երկու տողա գալի։ Կարմիր ծաղիկ մը Գարունի, Արտումը ինձ նվիրեցիր, հետո ի՞նչ է գալի։ Ինչքան ժամանակ ունենք։ Չես կարա Google-ես, չես հասցնի։ Չեմ հասցնի։ Չէ, դանդաղ որ խոսակ, չեք հասցնի, հաջող անեք։ Գիտես թե չէ այդի ասելա։ Չէ, օգտվում։ Չէ։ Չէ։ Okay, լավ ախպերս։ Կարա միացնեմ, լսենք։ Չէ, չէ։ Չէ։ Միացրել ա ուժը։ Առաջ տուր գոնե։ Վերջ։ Նայս երկի տակ էր արժակում անջատես հեռախոսը։ Լավ, դիք կզանգեմ։ Շատ դանդաղ էր քաղի։ Շատ դանդաղ էր քաղի։ Չեմ կարա արագ ասեմ, էլի ջոգի։ Գոր։ 10 վարկյան խլեց։ Քեզանից Տիգրանը։ Okay։ Ես արժակում տվել էի հեռախոսը ինձ, տվել էի։ Գուցե զանգենք Գևին աշխարհահռչակ։ Մարտիրոսյանն է։ Մարտիրոսյան Գևը աշխարհահռչակը կիմանա, բայց Դե, դու զանգում ես, բայց Գևը ժամին հարթ է։ Կարմիր ծաղիկ մը Գարունի, տույ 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 տույ։ Այ, բայց Գևը դանդաղ է, մինչև լավ, արի փորձենք։ Արի փորձենք։ Դույ դույ դույ։ Երբ որ չեն վերցնում։ Քնած ո՞չ ես։ Ահ, քնած ո՞չ ես։ Գև գրիգի հաղորդմանը հյուրեմ արագ մի հատ բան արցնեմ, տես գիտես թե չէ։ Այ քվարա։ Գև քֆուրջ 10։ Ասմա քֆուրջ 10։ Ապե կարմիր ծաղիկ մը Գարունի, Արտումը ինձ նվիրեցիր, այդ երգը հիշում ես, դրա հետո երկու տողը ի՞նչա։ Կարմիր ծաղիկ մը Գարունի, հետո ի՞նչ էր գա։ Արտու ինձ նվիրեցիր, ոնց որ։ Արտումը ինձ նվիրեցիր, հետո երկու տողը։ Առաջ չեմ հիշ։ Լավ, դավայ, դավայ։ Լացրա ուրա, էլի։ Լուր ես ասա մի հատ։ Արսանիկի դվին եմ։ Արա, լսար։ Լավ, ես գալիս եմ մի քիչ ժամից, ուրեմն սպասի։ Լավ։ Դավայ։ Ան։ Ես մտածեմ, դասերը խոսեմ, ոստի ես կարամ իմանամ։ Մտածի։ Դե մտածի դու, ես։ Այ։ Ես երկը։ Գուցե զանգենք Գրնոյին, coming soon զինվոր։ Անոնսա։ Չի ապե։ Կոնտակտի անոնսա։ Բանակ պետք է գնար գրել էի coming soon զինվոր։ Լավ, լեգոր։ Իմիջալուց ես ուզում եմ ասեմ, որ ունես դու օգնության հնարավորություն, եթե ուզում ես Royal-ի բույի օգնություն։ Չէ, ես նման այդ օգնությունը գիտեմ, որ ունեմ, այս հաղորդումից առաջ տենց ականջից ասել են։ Բայց չես ուզում։ Լավ, շաուն։ Ինչ չեմ ուզում, ա կարող ավելի դժվար հարց լինի։ Լավ, շաունակ են կոնտակտները, ուրեմն գուցե գիտի պատասխանը հովոն խորթ մեր։ Չէ, չեմ կարծում։ Երաժիշտ է, բայց բանա։ Ինչ, բայց խորթ մեր։ Ահա չեմ իշում քեմ տենց գրե հորս անել։ Բայց դա ինձ պատմության որ անհնար է մոռանաս։ Իսկ գուցե գիտի այս հարցի պատասխանը մակի չգլուշից էլ։ Գլուշից էլի նմանա։ Գործը սվարճ, սվարճ։ Ահա, հասկացա։ Մակի չգլուշից էլ։ Դե դուր ես նայեմ էլի։ Մենք զանգում ենք ախպերես մեծ ծերունդի ներկայացուցիչներին մի քիչ։ Շուշան Պետրոսյանը գիտի։ Չէ, խոսքի Աննային Խաչատրյան։ Աննային Խաչատրյան։ Կարամ։
Հիմա կարաս, եթե ունես է հարաբերությունը, եթե համարն ունես, այո, ոչ չէ, աննան մեր լավ աղբերն է։ Իսկ ո՞նց է գնացած, աննան լավ աղբեր։ Չէ, աննա Խաչատրյան։ Լավ։ Գնաց։ Ես ոնց ասած չեմ հավատում իմ աչքերին։ Հիմա ոնց որ թե ապաշներից է չեմ հավատում։ Լսի, հավորտման յուր եմ, երկար չեմ կարող խոսամ, մի հատ հարց տամ արագ պատասխանի։ Կարմիր ծաղիկը գարունի, Արտումը ինձ նվիրեցիր։ Այդ երգը գիտես։ Այո։ Դրա հետև երկու տողը ի՞նչ է գալի։ Դրանից հետո։ Կարմիր ծաղիկը գարունի։ Արտումը դու Արտումը ինձ նվիրեցիր, հետո։ Չէ, սի բանից է, ինտերնետը։ Դա զանգի, կապիցը։ Դեռ ունեի մի 20 վարկյան։ Սա կհիշի։ Այդ անջատեց որ բան ունի։ Ասա։ Հավոր չեմ հիշում։ Որը ստորև ասա, մի բան ասա։ Հա։ Հատոմը դու ինձ նվիրեցիր։ Նրա կրկնում ալավ կո ասաց։ Ստոպ ամոտես։ Օքեյ, հետո կզանգեմ, ապրես։ Կներես։ Լավ, դավայ։ Կոր դու գնում ես մեր արդման պատմական ռեկորդին։ Խի։ Դու ունես հնարավորություն տենց էլ ոչ մի հարցի չպատասխանելու, մնաց 30 վարկյան։ Բա ասեք ախպեր։ Ինչ ասենք։ Ոնց, ոբշի սա հարցերի պատասխանելու համար մնաց 30 վարկյան։ Բա։ Չէ, հիմա թե բոլորը ճիշտ պատասխանես, չի գնա ոչ մի վարկյան։ Ամեն սխալի դեպքում։ Ամեն սխալ, այսինքն որ չեմ պատասխանում։ Ես երրորդից հետո լրիվ կանոնները հասկացար։ Դե բա ասեք ախպեր, ես նստած տենց այն որ գոր, ի՞նչ են կանոն։ Դե օգտվում ես ունեմ երկու տարբերակ, կամ հեռախոսը տալիս ես ինձ, կամ օգտվում ենք Royal Bui օգնությամբ։ Հեռախոսը որ տամ քեզ, ան մի հատ էլ փորձենք, բայց իմիս թվում է մեկ հատ օգտվենք Bui-ի հնարավորություն։ Ստոմին San Francisco պատիվ տալ։ Ինչա։ Ստոմ։ Ստոմ, թե ստոմ։ Ստոմ։ Ստոպ էլ վաբշետը, հա։ Սալեմ դեմ։ San Francisco պատիվ տալի դիշա։ Ու բաց San Francisco չէ, նաբերեջնի էր։ Չէ, չէ։ Բեկ բան լոսում մեքենայով գնում ենք, կանգնացրած մեքենան եկավ, բա եկեք San Francisco պատիվ տամ ձեզ, ու տենց եմ գրել, որ հիշեմ։ Ու տղեկով խորացել ենք, որ անպայման պիտի մի 30 հոկով գնանք։ Դեռ չի տվել պատիվ։ Չգնացինք։ Արի խոստանանք, հենց գնանք Ամերիկա գնանք որ պատիվ։ Սաղով։ Մենք խոստանում ենք։ Ինքը տենց ասել, իմ որ տենց սոբշի, սաղով կգակ։ Դե երկի, ես մտնում եմ սաղի մեջ։ Ապե արի բույից օգտվենք, էլի։ Օգտվենք, արի դե կանչենք Royal-ի բույին։ Դավայ։ Նայ, նայ, գալիս է, ձերքը պատասխանը։ Մի վարկյան բայց, բայց նա չէ որ հեշտ է տալու։ Կա մի հատ պայման, դու պետքա կոմպլիմենտ անես իրան, եթե հասկանա որ լավն է, կոմպլիմենտը կտա։ Միրոպե բույն թե մեջի մարդուն։ Բույն, մեջի մարդուն դու որ դես տեսը որնակի համար կոմպլիմենտ անես։ Դու ինչ գիտես մեջը։ Դե, չգիտեմ։ Նախ ինչ սերիա։ Շատ շատ գեղեցիկ աչքեր ունես դու, բու ջան։ Հերիքեր թե չէ։ Չէ։ Չէ, ասում եմ։ Շատ լայն մարմին ունես, չգիտեմ։ Այդ կոմպլիմենտ է, կոմպլիմենտ։ Վիրավորական է, կարա ճղի թուղթը։ Շատ լավ տեսողություն ունես։ Ինչ ունի բունել։ Չէ, ասում եմ։ Չեմ ուզում պատասխանել։ Վերջի կոմպլիմենտը։ Վերջի կոմպլիմենտը։ Շատ շատ գեղեցիկ քիթ ունես, չգիտեմ։ Հա՞, ո՞նց էր։ Պատը չէր։ Ո՞վ էլի համոզել։ Լավ, դա դա զսվեցի։ Դեգնա։ Դավայ։ Եկեք այս շնորհակալություն հայտնենք Royal-ի բույին։ Շնորհակալություն։ Եվ ճանապարհենք նրան դեպի ուր է գնում, ծառի վրա է չէ։ Դեպի։ Գնաց։ Դուր։ Ես տալիս եմ պատասխանը քեզ։ Դու պետք է հնչեցնես, ամեն կարևոր է դա։ Դի կարդաս։ Կարմիր ծաղիկ մգարունը, գարունի Արտումը ինձ նվիրեցիր, կարմիր ծաղիկ մգարունի Արտունը ինձ նվիրեցիր։ Ու մտար։ Խանդախտանքներ ալ հորդեցավ իմ նվախկոտ լանչքիս տակ։ Սրանից պրիմիտիվ հարց, որ դե կարալներ աշխարում։ Սխալ էր։ Սխալ էր, սխալ բաներ բերե։ Ճիշտ է, Գոր ջան, ճիշտ է, այո։ Խանդախտանքներ ալ հորդեցան։ Չես լսել երկը։ Հիշեցի, բայց չէ, բառը չէ, ես հիշում եմ։ Նվախկոտ լանչքիս տակ։ Այո, շատ ճիշտ էր Գոր ջան պատասխանը։ Գորը վերջապես պատասխանում է առաջին հարցին ու մենք միասին գլորվում ենք դեպի երկրորդ հարցը։
Մեր նախագծի գործընկերն է Ատմարտին ընկերությունն իր բարձրորակ հումքից պատրաստված անչափ համեղ պաղպաղակներով, նրբահամ վանիլով, խրթխրթան վաֆլեկոնով, հյութեղ ելակի օշարակով ու շոկոլադով պաղպաղակները արագ դառնում են շատերի սիրելին ու օգնում են դիմակայել ամառային այս շոգ օրերին։ Ատմարտինը համին դիմակայել նան հնար է։ Գորժան, դու շատ արագ հաղթահարեցիր առաջին հարցը։ Շատ։ Կոնկերների շնորհիվ ամենակարևորը, այդ բույի համար գրանցի։ Բույի ամենամոտիկ կոնկերներից մեկը կարա դառնա, եւ երկրորդ հարցը հնչում է այսպես, Գորժան, ուրեմն ինչ կոճակ է նվիրում YouTube-ը այն օգտատերին, ով հասնում է 50 միլիոն բաժանորդի սահմանը։ Այսինքն, որ ունենում ես 50 միլիոն բաժանորդ, ինչ կոճակ է տալիս YouTube-ը։ Ես գիտեմ, որ դու իմիջալոց ունես կոճակ YouTube-ի։ Միրոպե, հիսա ամեն 10։ Չունես YouTuber ընկերներ։ Չունես ընկեր, ում բաժանորդները 50 միլիոնն է հասնում։ Ունեմ, հայ ռուս գազարտը։ Տուր, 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 լեր։ Հելը 10 դիմ աղպեր։ Գնաց։ Ուրեմն, ես առաջարկում եմ, գիտես ում զանգենք։ Ռեշոտ կա։ Ռեշոտ կա, տուր լավ, ես գիտեմ։ Ասում եմ, ասա ես ինչ կոնտակտա։ Ապետի, բանը։ Ասես ինչ կոնտակտա, գոր։ Ռեշոտ կա։ Ինչ ես գրանցել։ Մեքենայի դիմացի աբլիցովկայի վաճառողն է։ Ինչի ոչ մի դիմացի աբլիցովկա, այլ ռեշոտ կա։ Չէ, սի ռեշոտ կա վաճառողն է, աբլիցովկեն էլ պետք է լինի, ինչքան հիշում եմ։ Ում ես ուզում զանգես։ Դուր հովոյին զանգենք, որ գրածեր հովը խորթ մեր։ Ահա, այ էտա։ Դուր հարցե ինձ։ Սա նա իր ձենը անելու է։ Ինչ։ Իրեք ամիս չեմ խոսացել։ Իսկ ի՞նչ ասել որպես օրնակ համար։ Բալուս ախպերս, հələ լսի մի հատ բան արագ ասեմ, հետո զանգեմ խոսանք։ Հաղորդման հյուր եմ նստած, մի հատ sense հարց ա։ Պետք է պատասխանես, ձև չունես։ Ինչ կոճակ ար նվիրում YouTube-ը այն օգտատերերին, ովքեր 50 միլիոն բաժանորդ են ունենում։ Ապեր ինձ թվում ա, ինչքան իշխում եմ, կարմիր գույնի շոր բանա։ Անուն չունի։ Բայց բրիլիանտը չի։ Բրիլիանտը 10 միլիոնն է։ Բրիլիանտը 10-ն է, այս ինչ որ ես փախած մյաց, եսի ինչ է, կարմիր գույնի։ Պլադի, բալադում, եսի ինչ։ Վերջ։ Всё, լավ, կզանգեմ մի րոպե։ Նայ։ Անուն ունի թե՞։ Անուն ունի։ Կարմիրը ճիշտ էր։ Բայց գիտես ինչ, գոր։ Արի սենց անենք, եթե դու ասես ինչի անունովը, ես ճիշտ կհաշվեմ։ Որպես հուշում, որպես հուշում, կարմիր թանկարժեք քար փորձ։ Ռուբին։ Ասենց հեշտ էր։ Կարմիր թանկարժեք։ Չի աշխոր քեզ իմացա չես ասելով, էլի մի քիչ ցենց տժանք մանանանք։ Ռուբին։ Ճիշտ էր, գոր։ Ամենակարևորը արդար շատ, էլի դու ճիշտ պատասխանեցիր։ Երկրորդ հարցը, գոր, դու խզարում ես, ես ցենց արագ ու գլատքի անցնող հյուր դեռ չեմ ունեցել։ Մենք ասում ենք երրորդ հարցին։ Նախագծի գործընկերն է սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenia, որն արդեն 24 տարի սպառողին է ներկայանում տարբեր համերի եւ բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականիով։ Իսկ Royal Armenia-ի կողմից արտադրվող սառը թեյերը, բուչինո, կապուչինոն ու սրճային ըմպելիքները կօգնեն զովանալ անգամ ամառվա ամենատոթ օրերին։ Շնորհակալություն մեր գործընկերոջի եւս։ Ուրեմն, նյուս հարցը ինչու՞ է այսպես։ Ինչ էր Նինդիա Կրյաներ կոմիքսի հերոսուհու անունը, ով 6-րդ ալիքում աշխատում էր որպես լրագրողուհի։ Այո։ Բայց չէ, շատ հեշտ հարցա, ես երթվում եմ, ես հենց հիմա գիտեմ, որովհետև ով գիտի Նինդիա Կրյաները, գիտի այդ դեղին շորերով ճուվին։ Դեպ ֆիլմում էլ խաղում էր այդ դերը Մեգան Ֆոքսը։ Սա առաջարկում 10։ Չկա։ Լապատան 10-ից։ Հարցի պատասխանը ոչ մեկ չի իմանա հաստատ։ Ես նենց Small. Ասի խոսքի ինչ էր Նինդիա Կրյաներից, խոսքի չգիտեմ, 4-րդի անուն։ Արի զանգում ենք վերջ։ Ապա չեն ոչ մեկ չի մտա։ Դա էսա Արմենը արեստավոր։ Ինչի՞ էս ֆայլ ամառը։ Ինչի՞ էս ֆայլ ամառը, եթե չես զանգելու կամ Արմանը էվակուատոր։ Չէ, դրանք չերի մնալիշ։ Արի զանգի նենց մարդում, կարաս 30 վայրկյանում ասես, որ շատ արագ Google-ի։ Դու՞ն էլ ջան։ Կոմպի մոտ մարդ չունես, համբյուտեր շիկ չունես, ցանոթ կոր։ Համբյուտեր։ Համբյուտերշիկ։ Համբյուտերով մարդ։ Հələ ով կիմանա էս։ Արի Թոմասյան Շագելձեն։ Արի Թոմասյան Վահանին զանգենք։ Թոմասյան Վահանը։ Բաչոյի ախպեր Վահան։
Դե բայն ես նայիր բնավ։ Զանգենք։ Զանգում եք Թովմասյան Վահանին։ Նինջան կրյաներն են նայում։ Խառնա։ Նոմ զանգենք ախպեր։ Օքեյ, զանգում ենք Ռոբին։ Ռոբին զանգել չկա մեր հավաքման մեջ։ Քի՞։ Դա ցամեր։ Բայց դա հարամություն ախպեր։ Հարամությունը Ռոբին զանգելն է գոր։ Որտեվ գորնը Ռոբինը ստացա կոդ դիմաց։ Դե հարամություն չի, դա լեգիտիմություն է։ Դենց մի քյալակ կերելա Գարիկը, ինչի՞ մա կոմենտներում չեն ներում իրան։ Վահանը զանգեց։ Ընկերս Բալուս, մի հատ շատ կարևոր մի հատ հարցտան պատասխանի։ Գրիգի հաղորդման հյուր եմ։ Ահա։ Ապե Նինջա Չիրի Պաշկեքի միջի աղջկա անունը ի՞նչ էր լրագրող։ Բան ապե, սպասի ասեմ, լո Ապե Չիրի Պաշկեքի չէ, աղջկա անունը, որ 6-րդ ալիքում էր լրագրող է։ Դերին շորերով։ Դերին շորերով։ Չի ճոգում ու մասին ախոս։ Բայց ի՞նչ կենտանի է դա։ Կենտանի չի մարտա։ Ասում եմ։ Սուպերմենի մեջ աղջիկները։ Լավ կզանգեմ ախպերս։ Ապա սուպերմենի աղջիկը չի լինի տեղը։ Չէ, չէ։ Լոյի պլեյնը։ Լո, լո, լո։ Լավ։ Խոսանք ախպերս, լավ է։ Հարսություն։ Հա՞։ Տարավ 10 վայրկյան է տարավ քեզանից 20 վայրկյան մնաց։ Գոր։ Որ հերը ստին ձելի ախր դու մարդկանց է զանգում ովքեր չգիտեն։ Ես հիմա մնա մի անգամ էս Լազարոին։ Նոսումա։ Լավ։ Իսկ Շուշանն ան անգինայի բժիշկ։ Անգինա է հիվանդացե։ Հիմա ո՞նց ես։ Շուտվա բան ախպեր ամեն օր հիվանդանում է 1000-ը։ Չէ լուրջ ես ասում։ Իսկ ուցե գիտի այս հարցի պատասխանը խճոն հարթուկի սեղան։ Ո՞վ է խճոն հարթուկի սեղան։ Ապա սինթեզ նվագող խճոն է, սինթեզի վրա մի օր շոր էր բռը, տենց ասի հարթուկի սեղան ոնց որ լինի։ Մնաց տենց հարթուկի սեղան, մեր խճոնը։ Բայց լավ նվագում հարթուկի սեղանի վրա։ Հա, շատ լավ երաժիշտա։ Բանը խճոն հին սերունդից չի ախպեր թազա է շատ ինքը չի իմանա փոքրը։ Լավ, իսկ Կարենը TV security։ Կարեն։ Չի իմանա ախպեր կիմանա թե չէ, բայց բեր ուրիշ մարդուն այնք որտեղ նապսակի օքի։ Բայց Կարենը կարա ասի, էտա ճիշտ է աշմենք։ Հա, էտի կարա լինի։ Կարա ասի, նվերը ինչ ճարունը ասի բան, ալվար ու ճիշտ աշմենք։ Հարի զանգեք Կարեն։ Ձեզ ասեմ, ինչ ասի ճիշտ եմ համարում։ Ինչ ասում է ճիշտ ենք համարում։ Հարի զանգենք։ Ցանկ, բրո, դի ժամանակի մեջ տեղավորվի 20 վայրկյան։ Չգիտեմ, համարը սունի թե չէ, դրա համար ժամանակի մեջ տեղավորվի։ Ինչ, ասա Գորն Հակոբյան, ասա պրոստա անուն աս աղջկա։ Կարեննա TV security։ Ոնց կարաս սխալաշվես։ Հաստատ տենց ենք մանանում, որ ինչ անում ես։ Գորես քան անգամ աղա ես ես հարցով քեզ ինչ որ մի բան սա։ Սա ես բայց մի նայ ուրիշ ձև կանեմ, որ վարկյաններս չգնա։ Ոնց։ Ցնցնում ես։ Ընդեղի վարկյան։ Ահա, ես հիմա ցողակի գո։ Հա, չէ։ Կարջան Գորն Հակոբյան, պրիվետ։ Պրիվետ, որ գորա։ Ֆուլավսի։ Ամերնեմ քեզ։ Կարաս մի հատ Գրիգի հաղորդման հյուրն եմ ախպեր, ընտրելա որ քեզ զանգեմ։ Մի հատ շուտ ինձ մի հատ աղջիկա անուն կասես։ Դուբայ։ Արմինա։ Ահա, ճիշտ է։ Ճիշտ է, Կարջան։ Ճիշտ է, այո։ Արմինե Օնիլ, Էդզևեր անունը։ Արա, հիշեցի, ճիշտ է։ Արմինե Օնիլ։ Ես Արմինե։ Ես առաջարկում եմ անգամ ճիշտը չասեմ, որ Կարինը ճիշտ մնա։ Վսյո, Արմինե Օնիլ։ Ո՞նց է ճիշտ, չի լոգիկայով։ Էյպրիլ Օնիլ է։ Կարենը չլսի։ Ես ճիշտ եմ պատասխանում, Կարենի շնորհիվ 20 վայրկյան մնում է, Գորջան։ Իսկ մենք շարունակում ենք պատմության մեջ ամենաարդար զանգիր ասեմը Գոր Հակոբյանի հետ անցնում ենք 4-րդ հարցը։ Դա, ուրեմն ասում եք կոկորտն է ցավում, հա՞։ Իրա։
Համթային։ Բայց շտապում եմ է։ Այս ինչ, համթային։ Հապետ մեզ իրկչը շատ ծամն է կնամելին։ Եա պարձ է որ ծամա, ուղեկրը գրիշտուր եմ աս ծամա։ Բայց պասեք, համթերեք։ Հապետ մեզ իրկչը նխր շատ ծամ են այ Պասեք, հերթականություն կա, բան կա, պրոցետուրա չէ բժշկական, լուժ մարդիկ ենք, եկեր են գործի, որ դուք հապայց, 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 հապայց ինչ, սպասի։ Այմա պատրաստ եմ, բացի բերանդ։ Նայեմ, չէ, լավ, կոկորդը լավ կարմրացա, մի երկոր մարոժնի չես ուտում, հետո արդեն կարգավորվում է։ Վերջ, լավ էր։ Բերջ։ Երա։ Անհամբեր, շեմեր։ Գորջան, մենք հասանք 4-րդ հարցին, դու զարմացնում ես մեզ, որովհետև դու ում զանգում ես միանգամից ճիշտ պատասխանում են ժամանակի մեջ տեղավորվելով, իդեալական ես չի եղել նման հյուր, ու 4-րդ հարցը ընչում է այսպես, ուրեմն ինչպես են անվանում ամուսինների համատեղ կյանքի 40 տարին։ Օ։ 40-նյակ, ջինտեմ 40-ունք։ 40-ունք։ Օպեսի չկա տենց մարդի հեռախոսի մեջ 40 տարի։ Ինչ գուցե զանգես կնոջդ։ Չի իմանա հաստատ 40 տարի։ Լավ, գոր, կանայք միշտ պատրաստում են։ Ինքը արդեն հիմա գծած ունի ձեր 30 ամյակը ոնց ասնելու 40-ը։ Ես որ դրան չեմ պատրաստվել, ինքը լճի պատրաստի արդեն։ Դիտարման է պատրաստած դժվար լինի։ Չէ։ Ապա չունեմ, որ 40 տարի ամուսնացած։ 40 տարի ամուսնացած զույգ ծանոթ չունես։ Էդի տատի պապի պետք լինեն ուժեն։ Չկա դեռ։ Էլի զանգեն Հակոբին Ռուբինյան։ Կապ ուներ էդի հետ բա։ Պրոստը։ Օպեսի չի։ Եսի պիտի մի ձև էլի նորմալպես կրուտի տանենք, զանգենք մեկին, ով ինչ ասի անենք։ Էդի տենց թողենք։ Հապսոս էլ կարնի չենք կարա զանգենք։ Նվերի համարն է ունեմ, եթե կուզես։ Չէ, նվերը պայի վերջի արձյա։ Ձանգում ենք… Այսօր շատ եղան կեզ նվերներ, գոր։ Հորա, չու ունեմ ըտենց մարդող պերը հաստատ։ Դե դուր հեռախոսդ, ես սսը կգտնեմ։ Մի անգամից գտա ես, նանան, ռադիո ջան։ Դուր։ Կարող է իմանա, բայց դու ես հիմա։ Օրինակի համար ասենք։ Ապա չէ, ուրեմն արի զանգենք Ռոբին TV-ից, գիտեմ։ Շնորհակալ եմ դու արդար խաղալը։ Քանի չզանգես, գոռաս ասի։ Так, արի Մանեին զանգենք։ Մանենովա։ TV-ի ադմինիստրատորն է։ Հասկացա, որ Ռոբի կողքն է։ Ով որ եղել է ձեր կուտոկի մեջ այս հարցը գրելուց, էլի։ Բացացեք չի եղել Մանեն այս հարցը գրելուց, Մանեց գաղտնիք ենք պահում ամեն ինչ, դա չգիտի, որ եթեր է գնում։ Արի, ես քեզ օգնեմ, էլի, զանգի գիտես ում, սիմակ ասեմ, սպասի, կթա, ունակ ով է հնդլը։ Իսկ գուցե այս հարցի պատասխանը իմանա Եղո ջանը։ Չէ։ Կամ Էդոն գազ։ Գազի արենդատորը, չէ։ Բենը։ Բենոն։ Չի իմանա Բենոն, ինչ պիտի իմանա։ Ախպե չէ, թե հին մարդ է պետք։ Իսկ Բրչոն։ Ոչ էլ Բրչոն։ Բա ով է հին քո մոտ։ Չկա իմ մոտ տենց մարդ։ Արտուրը Քյավար։ Դժվար։ Ապա չէ, մի հատ կրուտիտ ասա անենք, եսի երկար նստելու ենք սենց։ Մի հատ կրուտիտ կա։ Ասա։ Ասեմ ճիշտ էր գանցնենք։ Ինչ։ Ասեմ ճիշտ էր։ Դայց ավելի անարդար բան, ավելի տականք բան չէր կարա լիներ։ Ասեմ այո։ Դե կպի տեղից մի անգամից։ Ճիշտ էր պատասխանը։ Հա։ Դենց ասեմ։ Արիս ես պայմանավորենք, ես քեզ օգնում եմ, բայց 10 վայրկյան հանում եմ, վերջի հարցի համար մնում է քեզ 10 վայրկյան։ Որ ինձ պիտի որ օգնում ես ինչ, հերախոս, դեից պիտի պատասխանեմ։ Այդ հավատանեմ, ես կկազմակերպեմ։ Հա, օքեյ։ Էդնի մո։ Օքեյ, դապ, դավայ։ Բայց 10 վայրկյան անում։ Էսի 4-րդ հարցն է։ Հա, օքեյ։ Վերջի հարցի համար մնա 10 վայրկյան։ Օքեյ։ Հանեցինք 10 վայրկյանը։ Հիմա ես հուշում եմ քեզ պատասխանը։ Ուրեմն այդ պատասխանը այսօր հնչել է արդեն։
Ռուբինե հարսան, հարս եսիմ ինչ է այդպես։ Ապրես։ Ռուբինե հարսանիկ։ Այո, Ռուբինե հարսանիկ։ Հենց այդպես է։ Բայց իր Հակոբ Ռուբինյան, ես ասացի Կապունյան, ասի, հա, ես չէ որ ես ասի, հիմա պետքա մեկին ասել որ։ Չէ, ես հաշվում եմ ճիշտ։ Հա։ Դե չէ, շատ ական այդ էս տական հուշումներից հետո մի հատ էլ հիմա ստի զանգենք բանենք։ Ճիշտ էր Գորջան, ճիշտ էր։ Բրավո, բրավո։ Օրինակ վերցրեք այս արդար տղուց։ Մենք ասում ենք վերջին հարցին։ Գորջան, հասանք մենք վերջին հարցին շատ սահուն ձևով։ 10 վարկյան ես ընդամենը, իսկ հարցը ինչու՞ այսպես, ուրեմն ով է եղել Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը։ Բայց շատ խիստ եմ լինելու էսի։ Ոնց որ սաղ ընթացքում ավ։ Ոնց որ սաղ ընթացքում։ Տակ քաղաքականության հետ ով կապ ունի։ Քաղաքականության հետ։ Գարիկը Սեփանյան։ Տերորիստ։ Տերորիստ Գարիկը։ Զանգում եմ արդեն, սպասի։ Գրիր արդեն, հա չէ, չես գնել։ Զանգում ես։ Տիգրանին Վիրաբյան։ Տիգրանին Վիրաբյան։ 10 վարկյան ունես։ Շատ խիստ ես այստեղ նստած։ Ով է եղել Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետը։ Գիտես թե չէ։ Ապնդես ով է եղել մեկի առաջի պրոդյուսերը։ Ոլա ապկզ այդ։ Ժամանակը վերջս է, բայց կարս ասես ինչի համար էր ես տարվում։ Հա, տենց։ Գոր վերջ։ Բե ներքի ընկներս այդ համախպեր ինչ անեմ։ Ագին կող էդ էլ ուզում էիր, տենց հավեսով ասցի, բայց գոր ասա, մետ խնդրում եմ, քո կարծիք ասա, ես ինչ ձև էի փորձում այսօր օգնել։ Նայ, հո, չէ, օգնել ես լավ։ Չէ, մարդիկ վկա։ Իսկ ճիշտ պատասխաններ Հովանես Քաջազն ունի։ Առաջին հանրապետության առաջին վարչապետը։ Ցավոք Գորջան, ես քո ամեն ինչ չէ էլի, որ ես կյանքում մարդ հարթարանում եմ, հետո ոնց ասում ա սակվում հաջողությամբ էլի, դու այսքան արդարեցիր, վերջում անարդար ձևով կրվեցիր։ Գիտես ինչ կանեմ, կգաս մոտը ստուդիա, երկը, որ սարքում ենք, սաղքը սարքենք, ամենավերջում կջնջենք, կասենք մի համի տեղ ավախպե։ Նայ, ես դեմից անում էի նորմալ, վերջում ջնջվա։ Օքեյ։ Հելանք, բեր ներքի հետ համախ։ Ուզում ես, վերջ, մենք հանդիպում ենք մի քանի վարկայից ու ներկում ենք Գորի ելունգները։ Այժմ դուք գտնում եք Greek Beauty կենտրոնում, որտեղ իմ հերթական կլիենտը Գոր Հակոբյան եկել է այստեղ, որպեսզի ես սարդ խանութների ցանցի թեթև մտքի ոնց որ թրիչկով այս Տիկուրիլա ներկի օգնությամբ ներկեմ քո եղունգները։ Տիկուրիլա, յակուրիլա։ Տիկուրիլա Я курила, а не курила. А, це знал. Два труса. Киса труса. Хнтам тут дзет, айспас. А, просто на диван ель чнеркес. А, песи ду, ха, вор. Оро эсти, оро эсти. Ара эсти, ара дэсти. Ара скярти кэнга ягунгнер, ара. Спасибо. А, пэпэц, Ма, քսի էլի ջոգում ես, տենց վեկալում պրոստը ճոպստում ես գնդով վրեն։ Տենց ոնց որ փողը տվել է, իսկ ես մնաս լավ քսի։ Fake Gucci բրնողի արա եղունգները։ Ոնց են բայց կական աղջիկները քսում, որ չի անցնում։ Բութը, բութը, մի վարկյան բութը։ Կարամ վրեն բաները լանեմ, աստղերը կպցնեմ։ Ահա։ Շատ լավ, մի հատ խնդրում եմ ցույց տուր Հովանես, մի հատ այսպես մենք սիրուն ցույց տուր, որպեսզի մարդիկ տեսնեն եւ առաջարկում եմ արդեն ոնց որ ասում են նկարը ձոնենք ինտերնետում։ Ես առաջարկում 10 քո հեռախոսը։ Ես ի՞նչ ես դրե ախպեր պարտրետ չէ, ես պետք չեմ։ Ոնց անենք որերը։ Այսպես։ Մեզ նկար այդ մաքո Instagram-ը, որի վերնագիրը լինում է այսպես։ Երեխեք, ասեք, սա ազում է ինձ ես գույնը։ Okay։ Մի վարկյան։ Մա Instagram գորը։
Հենց տենց բառացի։ Ահա։ Երեխեք։ Երեխեք։ Մի րոպե։ Ուզում ես ես գեմ, եթե քեզ անհամար։ Երեխեք, ասեք։ Էս գույնը։ Էս գույնը ինձ ազում, հա։ Ինձ ազում, հա։ Եթե հա Ռումյան էքս։ Ես բան չենք պայմանավորվում։ Ազում, հա, թե չէ։ Ազում, հա։ Հա, լավ, լավ, հա։ Թե չէ։ Մենք խնդրում եմ այսպես պայր ընտեղ, որպեսզի տեսնեմ, ոնց ես net-ում դա Instagram։ Երևում, հա։ Ահա։ Okay։ Ահա, դեռ չես ուզում hashtag-ներ դնես։ Չէ, hashtag-mashtag։ Գոր եղունք, գոր։ Գրիգ բան, պասի մի րոպե, ձեր տաղավարում իր ինտերնետը լավ չի բռնում։ Ահա, մեն տաղավարում ոչ իմանը լավ չի բռնում։ Ահա, նկարը արդեն Instagram-ում գորի։ Գրեք գորին կոմենտներ, ասում է իրան էս եղունգները, թե ոչ, մենք շնորհակալություն ենք հայտնում Գոր ջան քեզ եւ իհարկե ամենակարևորը այն էր, որ դու արդար էիր։ Բոլորը էդիտեսան։ Շատ, էդի էդի բեսա։ Բոլորը էդիտեսան։ Ես քեզ ուզում եմ շնորհակալություն հայտնել, իսկ ձեզ, ցելի հեռուստադիտողներ, ուզում եմ ասել, որ էսի մեր էս եթերաշրջանի նախավերջին հաղորդումն էր, մենք կհանդիպենք 5-7 օրը մեր էս եթերաշրջանի արդեն վերջին հաղորդման ժամանակ, վերջին աստղային հեռախոսի ինչի ժամանակ, այ դու ասա, միշտ ես եմ ասա։ Բեռնաբարության։ Աստղային հեռախոսի պրպտումների լա։ Պրպտումներով, այո, մենք կպրպտենք մյուս շաբաթ վերջին անգամ այս եթերաշրջանում։ Չէ, մենք կպրպտենք 5-7 օրը վերջին անգամ այս եթերաշրջանում, բաց չթող։